Գիտեմ, պարոն նախագահ, ես իմ հարցը կուզեմ ձևակերպել։ Շատ կներեք, մի բան կտրեմ, ես նույնիսկ այն ժամանակ մի անգամ զանգել էի Հեյդար Ալիևին եւ ասել եմ՝ մեծ ծրագիր ենք անում, Լիսի հիմնադրամով ասֆալտ ենք։ Ես անձամբ զանգել եմ իմ գրասենյակից եւ իրեն առաջարկել եմ, որ բիտումը մենք իրենցից առնենք։ Այո, Իրանից ենք բիտումը, ասի, լավ էլ քայլ է, մենք նաև սկսենք տնտեսական հարաբերություններ ձևավորել։ Ինքը ասեց, մի երկու օր դուր մտածեմ, հետ կզանգեմ։ Երկու օր հետո զանգել է, գիտեք ինչ է ասել։ Ասել է, ճիշտ ես ասում, բայց մեր մոտ կարող է դա սխալ ընկալվի։ Ես որ այդ գործարքին գնամ, ինձ շատ լուրջ քննադատության տակ կհայտնվեմ։ Ես իրեն ասի, լսիր, ես ինձ ավելի շատ պետք է Հայաստանում քննադատեն, որովհետև մենք ենք առնում փողը, մենք ենք տալիս ձեր ապրանքը բերում։ Ասում է, գիտես, մի քիչ տրամադրությունները այստեղ ուրիշ են։ Դուք հաղթած կողմ եք, ու տրամադրությունները ուրիշ են։ Սա ուղղակի մեր խոսակցությունն էր։ Որ ուզում եմ հասկանաք նաև իմ վերաբերմունքը տնտեսական համագործակցության վերաբերյալ։ Եվ ուղղակի ճիշտ գնահատեք, թե ում հետ գործում եք, կոպիտ ասած։ Հարցս հետևյալն է։ Ես սկզբում